Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը Հայաստանի բادرազմի վետերաններու ընդհանուր ժողով 2023 թվականին։ Արցախի մանրադեղանուններ, Մարդունի, Հայկական ինքնություն, Դերսիմ։ Ադրբեջանցիները դարպերդեսագի հրացկային զենքերը գրակ բացածեն Վերին Շորժայի ուղությամբ։ Գորնից ορցիները հիաստապած են։ Արցախը Շունիքին գաբող նոր ճանապարը քյուգեն բիդի չանցնի։ Որտե՞ղը սпарվեցան հայ ворբերը ցեղասպանութենեն յետք։ Ալեքսանդրաբոլի ворփանոցները։ Արևմտյան Հայաստանի նշանավոր զավակները։ Ցեղասպանությունը վերաբրած ֆրիժկ Ալբերտ Ապելյան։ 2023 թվականի մարտի 11-ին Ֆրանսիայի քան քաղաքին մեջ դեր ունեցավ Զաքումով հայ վետերաններու եւ թիմատրության մարդիկներու միության Դարեգան ընդհանուր ժողովը, որուն կմասնակցեին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակա Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Արդախին ղորձոց նախարար Լիդիա Մարգոսյան, Ալպ Մարիթիմեն պատգամավոր Ալեքսանդրա Մարտին, Մոան Սարտուի համայնքաբեդը Գրացի կաննի, Լեխանեի, Լեոկանե Ռոշևիլի, ՄանդելիեԼա Նապուլի, Անտիբի քաղաքաբետներու ներգայացուցիչները եւ մարտական աշխարի շատ կորձիչներ։ Բարոն Ժան Ղազարոսյան իր խոսքը սկսած շնորհակալություն հայտնելով մարտական կորձողություններու եւ ֆրանսահայ դիմատրության մարդիկներու միության երկրորդ նախագահ Բարոն Ալբերտ Ժուենբեկջյանին։ Մինչ ժողովի meckնարգը մեկ վարգյան լրությամբ հարկվեցավ Զոհերու հիշադակը։ Այնուհետև խոսքը դրվեցավ ապակամավոր Ալեքսանդրա Մարտինին, որ ելույթ ունեցավ հայերու իրավունքներու նկատմամբ իր, իր հավատարմության մասին։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության արդակին գործոց նախարար Լիդիա Մարգոսյան իր ելույթն ավարտելով դիգին Ալեքսանդրա Մարտինին հանձնեց Արեմտյան Հայաստանի Հանրապետության բաժվոր քաղաքացություն։ Նախարարը Փարսեր կնահատեց անոր հավադարմությունը հայերու իրավունքներու ղարտպանության կորձին մեջ, առհասարակ խորհրդարանականներու եւ սենատորներու աշխատանք նայն փանացևին վերապերյալ, որուն անոնք գոմք վեարկած են։ Դիգին Մարգոսյան ավելցուց, որ 2020 թվականի բادرազմը Արցախի փնիկ ժողովրդին դեմ եւ 120 000 բնակչության շրջափագումը 1894 թվականին ըսկսած ցեղասպանության ծրակիրներու մեկ մասն է եւ գայուն խաղաղ գարկավորման հնարավոր չէ สนิล առանց հաշվի առնելու 1920 թվականի Հայաստանի, մասնավորապես Արեմտյան Հայաստանի գոհմե церք բերված իրավունքները։ Բարոն Արմենակ Աբրահամյան ներգայացուց երկրաշաշային յետ Արցախի եւ Արեմտյան Հայաստանի մեջ դිරող իրավիճակը։ Այնուհետև ներգայացվածան ܦարոյական եւ նյութական հաշվեդվությունները, որոնք միացային հաստատվեցին։ Ընթանուր ժողովն ավարտեցավ շրջանի քաղաքաբետերու ներգայացուցիչներու ելույթներով եւ երեք զինվորական բարքեւներու հանձնմամբ։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ բարոն Արմենակ Աբราհամյան եւ Ժան Ղազարոսյան հայկական ծուր մեդալը հանձնեցին Միացյալ ազգերու գազམ་ագերbutton ազգային խորհրդի Մանդելիե-Լա-Նապոլի վարչության փոխնախագահ Ժան Քլոդ Դյուպոնին Նյուժոնի հայ վետերաններու բարեգամության ընկերության եւ ֆրանսական հիշատակի վարչության նախագահ Մարկ Դուրստին քանի մարդիկներու ազգային միության նախագահ Քնթաբեթ Միշել Ժորժելին Սխտորաշեն քյուղեն ոչ հերու Ստեփանագերդեն 37 կիլոմետր թեպի հյուսիս վերգը խոյանա ավելի քան 2200 ամյա հսկա ծինարի ծառը ըստ ավանդության ծառը դնգված է դիկրան մեծի գողմը ծառը եւս 15 ջուղ ունեցած է որոնք խորհրդանշած են բազմագան հայաստանի նահանգները ցանկայն արցախեն բացի բոլոր ջուղերը չորցած են ծարի բարսությունն է 54 մետր եւ դրամագիծը 27 մետր Հսկայական ծարի ըստ վերը 1400 քարագուսի մետրի ծառածկ կծածկի։ Ծարի դերևներուն çapը գահասնի մինչև 6 մետրի։ Անոր փճագին մեջ կրնան 10-նյակ մարտիկ շատ թյուրին դեղավորվել։ Այն կհամարվի ոչ միայն Հայաստանի այլև նախքին խորերտային հանրապետություններու ամենեն հին եւ ամենեն բարձր ծարը։ Իր çapերով այն ավելի մեծ է քան Էգեյան ծովի Գոսկըղզին, կամ Աշխաբադի Փիրուզեի Գիրջին մեջ açogh ծարերը։ Զար նրա ճին անգամ անցնակիրը ստացած է 1900 թվականին։ Այդ ժամանակ Զարը բահակmə ունեցած է, որ հսկաձ է հավերժական դնջրին։ Խորրթային դարիներուն Զարը գրգին անցնակիրը ստացած է որբես խորրթային միության դարածքին աջող ամենեն հին եւ ամենեն բարձր Զարը։ Ալեվիները, արևիները, զորս Օսմանյան գայսրության մեջ կանবানային կզլբաշներ, ոչ միայն զիրավորական փարերով, մոնվարողներ, ուրացողներ կամ անհավատներ, ըստորագրկված էին քրիստոնյաներուն, քանի որ մિલેթի գարկավիճակով չէին ճաշտմանված եւ չէին վայելել ոչ իսլամի գարկավիճակը։ Միայն 19-րդ դարու վերջերը Օսմանյան իշխանությունները գսկսին ալևիներ ու արևիներուն հաշվարել, որբես իսլամներ, յելելով քարոշճական նպատակներե, նվազեցնելու գայսրության քրիստոնյա հպադակներուն գշիրը եւ քաղաքաբարապես ներքաշելու զանոնք զորավի կանքնելու ջիհադն ընդդեմ քրիստոնյաներու Իրականության մեջ այս բնակչության դռավ զանազան անվանումները, հաջախ պարսկական զաքում ունեին եւ սերդորեն ղարընչվեին ալևիներու ոչ իսլամական բնույթին հետ։ Մաթիմ ուսան կը բնտե որ հայերը զանոն կանվանեին ղարմիր քլուխ, կզլbaşı, սակայն այդ յեզը միայն նույն ժամանակ բարսիկ կը նշանակեր։ Մարտի 10-ին 3:00-ից ժամը 19:30-ին Ադրբեջանի Զիմվաց ուժերու ըստորափաժանումները դարբեր դրամաճապի հրացքային զենքերը գրակ բացածեն Քեղարքունիք մարզի Վերին Շորժայի ուղությամ թեղագայված հայկական թիրքերուն ուղությամբ։ Դեղեցությունը կհայտնե Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Մամլոզարայությունը։ Հայկական գողմը գորուսներ ցունի, նշված է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հաղորդակցության մեջ։ Նշված է, որ ժամը 22-ի դրությամբ իրատրությունը առաջնակիցի ձի վրա հարաբերական օրեն գայուն եղած է։ Հիշեցնենք, որ ադրբեջանցիները Քեղարկունիք մարզի վերին Շորժակյուղին ուղղությամբ դեղագայված հայկական ցիրկերուն ուղղությամբ դարբեր դրամատշապի հրացքային զենքերը գրակ փածածային նաև մարդի 9-ին։ Արցախի Սյունիքին գաբող նոր ճանապարը Գորնիցոր քյուղեն পিডի ճանցնի։ Թեև քյուղացիները անցյալ աշնան ըստորակրահավաք կազմագերբածային եւ ղարավարության խնդրած որ քյուղին հարագից դաշտերում փոխարեն ճանապարն իրենց համայնքի մեջ են գառուցեն։ Համայնքապետ Դավիթ Ղուլունցի խոսքով ինք նախարարին առաջարկա ձե զածկութաբադել նաեւ Գորնիցորի Թաշտամիչյան ճանապարեն թեպի քյուղ յեգող հատվածը։ 2020 թվականի 44-օրյա բادرազմենի յետք նոեմբերի 9-ի հայդարարությամբ 3-տարվան ընթացքին պետք է հաստատվեր Արցախի Սյունիքի մարզին գաբող Միջանցկի Նոր յերթուղիի նախագիծը։ Սակայն Ադրբեջան արդեն անցյալ դարվա ամրան հաստատեց յանաբարի իր մասին գารուցման ավարտի մասին։ Հայկական գողմի շինարարությունը սկսավ անցյալ օգոստոսին։ Արցախը Սյունիքին գաբող միջանցքը փակ մնալուն զուգահեռ Գորնի ծորի մեջ աշխուժ շինարարական աշխատանքներուն հետ զակած ողևորվածությունը Աստիջանապար գմարի։ Ադրբեջանական հենագետերն քանի մ 100 մետր հերาวորության վրա աբրոխ քյուղացիները խաղաղության ագնկալիքներ գրեթե չունին։ Փնակչությունը հիաստապված է եւ հուսախապ։ Եգան խապեցին ժողովուրդը արհամարեցին մեզ նշաձե Գորնիցորցի բնագիճը Քյուղացիները նույնիսկ փորձած են ընդվզիլ ղարավարության որոշման դեմ սակայն փոխարենը ոստիկաններ եկած են քյուղ Իրավիճակն այնքան աղեդալի է որ որոշ քյուղացիներ Ադրբեջանի իշխանություններուն գողմե Արցախի բռնազավթումը կհամարեն զարկացման աշխուժ ծրակիր Արևմտյան Հայաստանի մեջ Հայերու թեմ Իրաքոր ծված ցեղասպանության ժամանակ 100 հազարավոր երեխաներ զրկվեցան ծնողներից Անոնց բրգության կորձը ժամանակի ամենեն հրադապ հարցերն է։ 1915 թվականին Անաբաստան երեխաներուն համար գազماغերբվին ворփանոցներ, նախ Կարսի, իսկ Կարսի գրավում են ետք նաև Աเล็กซանդրաբոլի մեջ։ 1915 թվականի հոկտեմբերին Աเล็กซանդրաբոլ քաղաքի մեջ քաղտականներու թիվը գահասնի 22815։ 1914 թվականի հոգդեմպերի 30-ին Աเล็กซանդրաբոլի թեմի առաջնորդ Արդակ Վարդապետին ղեկավարությամբ ստեղծվա ձեր ազգային հանցնաժողով, գամավորներու եւ ինքնաբաշտpanության խախտականներուն վիրավորներուն օգնող եւ վիճակագրական աջակցություններ հավաքող բաժիններով։ Մեծ ཐապ կառնեն ворփախնամ աշխատանքները։ 1915-ին 17 թվականներուն Աเล็กซանդրաբոլի մեջ կփածվի 8 ворփանոց, ուր գաբաստանին արևմտյան Հայաստանեն փոխադրված 500 հայ ворփ երեխաներ։ Արաջին ворփանոցը Աเล็กซանդրաբոլի մեջ փածված է 1915 թվականի -20 նոյեմբերի 20-ին, երիտասարդական միության գողմե, որ մեծ դժվարություններով միայն իր միջոցներուն հաշվին գբահե ворփանոցը ոչ 1916 թվականի փետերվարա։ 1916 թվականի ապրիլի 25-ին գփացվի Միացյալ ընկերություններու երկրորդ ворփանոցը 62 ворփերով Իր որ փանոցները գտնան այև Կովկասի հայոց բարեկորձական ընկերության գիծը՝ դերازմեն դուժացներուն օկնող հայկական գետրոնական գոմիդեն։ Որբերը ապահովված էին սնունթով, հագուստով, բժշկական եւ մաքրության բարականերով։ Անոնք հանրագրթական նյութերෙන් zatkə sorveyn՝ նաև զանազան արհեստներ, օդար լեզուներ։ Աղջիկ ворբերը գհմդանային ամեն ցարքի դնային խորձերու մեջ։ Երեխաները օրվան մեկ մասը ցաննային դբրոցը, մյուս մասը արհեստանոցներում։ Որփանոցները գկոյա ձևեն ոչ միայն 1927-ին 29 թվականներ, երբ կփածվին Լուկաշինի անվան մանܒածկերու կորձարանն ու Գերբացեղենի արդատրամասը, եւ արդեն չափահարցած որբերուն մեկ մասը աշխատանքի գանցնի այնտեղ։ Բժիշկ Ալբերտ Ապելյան ծնաձե քեսապ 1893 թվականի նոյեմբերի 4-ին բժիշկերու ընտանիքի մեջ։ Նախագահթարանի եւ իշխանագահկ ուսումը ստացած է քեսաբի մեջ, ապա բարսրակույն ուսումը այնտաբի գետրոնական քոլեջեն։ Բժշկությունն ուսանած է Բեյրուտի Ամերիկյան համալսարանի բժշկական դբրոցեն՝ զոր ավարտած է 1917 թվականին։ Շուդով զինագոչված է Օսմանյան փանակ Յենտասվայի աստիճանով եւ Զարայաձե Նաբլուսի մեջ Պաղեստինյան ժագադի վրա։ Բադերազմեն իդհոմսի եւ Ջսր շուգուրի քեսաբցիկ հարտականները փոխադրած է քեսաբ 1920-ին Խաղտադե Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ հաստատված Բոստոն քաղաքը, ուր Իփրև Մանգապուժ աշխատadze իր անձնական բույժարանին, ինչպես նաեւ դարբեր հիվանդանոցներում։ Փաշիշկ ապելյան դեսնելով հայերու ցեղասպանությունը եւ անոր բացجارով հայ ժողովրդի թվային նոսրացումն ու մարմնական եւ հոգեգան հիվանդակին երևույթները գորոշե իրքիտական բժշկական մտաբաշարը հոգուտ տնել հայ ժողովրդին եւ մասնավորապես հայ նոր սերունդի հայեցի զարգացման, աջին, զորեղացման եւ հզորացման Իր բժշկական ասպարեզին մեջ անփորձաձ է արդածոլել իր հայկականությունը, քրելով հայերեն բժշկական առողջապահական ղիրքեր, որոնք եղած են բժշկական գիտելիքներով աղբյուր։ Այն բժշկական քրագանություն մուտք կորցած է հայերենով եւ այն մեծ հաջույքով գাদারած է իբրև հայ բժշկի բարձրագանություն իր արույնագիցներուն հանդեպ։ Բժիշկ Աբելյան հայերենով լույս ընձայած է բժշկական եւ առողջապահական շարք մը աշխատություններ եւ հոդվածներ։ 1960 թվականին Անքլերենով գրadze իր վերջին բժշկական ղիրքը։ Բժիշկ Ալբերտ Ապելյան մահացած է Բոստոն 1986 թվականի նոեմբերի 14-ին։ Այժմ Միասին ունգընտրենք հայ ժողովրդական սիրուն լորիկ երգը Գարաբեդ Սարգսյանի կատարմամբ։ Գդուց նորը ծիրդ գորակ, ախնան նաման իմ յարի, անուշ նախշուն իմ յարին, լե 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 լես սկաններ մեր այսօրվան լրահոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարիավ